վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջադրանքով եւ հրամանով, որպեսզի բացվեն ազգային ժողովի կենտրոնական մուտքի դարպասները, որպեսզի մեր ժողովուրդը մտնի ազգային ժողովի տարածք եւ տեսնի ինչ կա ազգային ժողովում, ինչա կատարվում տարածքում։ Այսօրվանից բաց է լինելու ազգային ժողովի խորհրդարանը։ Այսօրվանից ժամը 10-ից 10-ը պետքա բաց լինի ազգային ժողովի դարպասները եւ մեր ժողովուրդը մուտք գործի տարածք։ Այսօր առաջին անգամ է, պաստորեն։ Առաջին անգամ, այսօր առաջին անգամ է։ Եվ այգու ողջ տարածքում կարող են շրջել, թե որոշակի սահմանափակումներ լինելու են։ Այգու այն տարածքում կարող են շրջել, որտեղ որ դրված են այս պերիլաները եւ դրանից վերև առայժմս չեն կարա բարձրանալ։ Հավաստիացնում եմ ձեզ, որ ամբողջ շենքի անվտանգությունը լիարժեք ապահոված է լինելու միշտ։ Եղել է եւ միշտ կմնա տենց։ Լավ առաջարկան, կարելի է ասենք օրինակ ես էլ որպես քաղաքացի լինեի, իմ համար էլ բավական հետաքրքիր կլիներ։ Հետաքրքիր է։ Եվ կարծում եք պետք է բացվեր քաղաքացիների համար։ Իհարկե։ Ազգային ժողովն աշխատում է քաղաքացիների համար, չէ՞։ Մեր պետության համար են աշխատում։ Մենք ենք իրանց ընտրել, բնականաբար պետք է բաց լինի։ Առաջին անգամ եք խորհրդարանական այգում։ Այո։ Եվ հասցրել եք տեսնել, շրջել։ Այո, շրջել եմ, հասցրել եմ տեսնել։ Ճիշտ ասած չեմ հավատում եւ շատ ուրախ եմ, որ այստեղ նստած եմ, վայելում եմ։ Մեր իրավունքները վերջապես վերականգնվեն, այո։ Եվ հուսով ենք շատ վայրի վերումներ չեն լինի եւ բոլորիս սպասելիքները կարդարանան։ Շատ գեղեցիկ այգի է, շատ լավ շրջելու տեղը։ Մարդիկ կարող են օգտվել։ Պատգամավորները չեն կաշկանդվելու, որ այսուհետև քաղաքացիների հետ շրջելու են նույն այգում։ Պատգամավորները քաղաքացիներին դրած մարդիկ չեն։ We can go in the park of a president house. Մենք Ֆրանսիայում չենք կարող մտնել նախագահական նստավայրին, չենք կարող մտնել խորհրդարանի այգի, Ֆրանսիայում չենք կարող։ Իսկ այստեղ շատ լավ է։ Սա ճիշտ է, չէ՞ որ մարդիկ են վճարում սրա համար։ Մենք կգրենք Մակրոնին, կպահանջենք բացել այգին։ And we tell him you must open the garden. Quand monsieur Macron va venir, vous pourrez l'interviewer. Մակրոնը գալու է ֆրանկոֆոնիայի շրջանակներում, հարցազրույց արեք եւ ասեք նրան, որ Ելիսեյան պալատի այգին էլ ֆրանսիացիների համար բացի։ Au revoir.